Պարոն Կարապետյան, շատ կարճ մի հարց ունեմ, ուղղակի բառացի ներողություն եմ խնդրում, Նիկոլ Փաշինյանի խոսքերն եմ ուզում ձեզ, այ կալուգացի, պետությունը կոկորդիդ է մնալու, խրխրալու ես, երազելու ես փախչելու մասին։ Կալուգացի Սամոյին, Գագոյին, Ռոբին, ոտի տակ ընկնող Սերժին ասում եմ, սպառնում եմ, կզացնելու եմ։ Սա Նիկոլ Փաշինյանի խոսքերն են, ներողություն եմ խնդրում եւս մեկ անգամ, որ հնչեցնում եմ։ Ինչ եք ակնկալում այս հայտարարություններից հետո, պարոն Կարապետյան։ Դուք ինչ եք ակնկալում։ Մենք ձեր ակնկալիքների մասին ենք ուզում բանալ։ Հեսա անցնենք։ Հստակ ասում է, սպառնում եմ։ Լավ եք։ Պարոն Կարապետյան։ Նորմալ է Դավիթ մոտը։ Պարոն Կարապետյան, ռուսական The Insider պարբերական Իրան պատասխանեմ, թե ձեզ։ Պատասխանում եք, Մի րոպե։ Դուք կանգնեք, պարոն Կարապետյան, կարող ենք պատասխանել։ Թող մեր ժողովուրդը հետևություն անի։ Փողոցում վազվզում է խելագար։ Թող հետևություն անեն, ամսի 7-ին հասկանան ում են ձայները տալիս։ Այ դուք տեսաք։ Էլի ինչ պատասխանեմ։